Միջ սենյակա ինդրների մեծ տեսականի իդիալ համակարգի խանութ ծրախներում, սկսած 29,900 դրամից։ Բարակալ եմ, պարոն պապան, դուք ասում եք, որ մենք միասնական շուկայի հետ կապված խնդիրներ ունենք, նախ այդ խնդիրների մասին խնդրում եմ բացվածք ներկայացրեք։ Ինձ զարմացնում է, որ դուք արձանագրում եք, որ գյուղատնտեսական ոլորտի հետ կապված լոգիստիկ խնդիրներ ունենք, ես ուզում եմ հիշեցնել, որ մենք անգամ գյուղատնտեսության նախարարություն չունենք, այս պայմաններում շատ բնական է, որ լոգիստիկ եւ այլ խնդիրներ պետք է ունենանք։ Իմ առանձնացրած թեմաները շատ չեն տարբերվում, անկեղծ ասած, մի քիչ շեղվելու եմ օրակարգից, բայց այնուամենայնիվ կարծում եմ, որ կարևոր է։ Վերջերս մենք Հայաստանից ներկրված ելակի մեջ վտանգավոր պեստիցիդ էր հայտնաբերվել Ռուսաստանում, դրանից առաջ էլի հրապարակումներ եղան Հայաստանից արտահանված Միրգ Բանջարեղենի հետ կապված։ Պարբերաբար դուք վստահ եմ գոնե լրահոսից տեղյակ եք նման հրապարակումներին ծանոթ եք։ Դրանից առաջ եղավ կոնյակի մասով հրապարակում, որ հայկական կոնյակների գրեթե 90%-ը անվտանգ չի, այս հրապարակումները պարբերական բնույթ են կրում։ ՎԵԱՏՄ-ի շրջանակներում, պարոն պապան, ես ուզում եմ հասկանալ, մենք ինչպիսի աշխատանքներ ենք տանում այս ուղղությամբ։ Դուք կարող եք ասել, որ գիտեք ինչ, այդ խնդիրները, որ արձանագրվել են, պետական մարմինների կողմից ըստ էության չեն արձանագրվել, բայց ես ուզում եմ ընդգծել, որ օրինակ նույն կոնյակի մասով պետության հետ փոխհարաբերությունների մեջ գտնվող կազմակերպություններ են, եւ նաեւ այդ ասոցիացիան դիմումներ էր ուղարկել գլխավոր դատախազություն, խնդրելով միջազգներ ձեռնարկել եւ այլն եւ այլն։ Սրանք ազդակներ են, եթե ազդակներ են, ինչ ազդակներ են եւ ինչ աշխատանքներ են տարվում այս խնդիրները լուծելու համար։ Ես խնդրում եմ հետեւել պարոն Սուքյասյանի հորդորներին եւ պատասխանել իմ հարցերին, շնորհակալ եմ։ Ավարտեցիք դուք։ Այո։ Համեցեք, պարոն նախար։ Ակնհայտ ես չեմ կարող չպատասխանել հանրահավի նիստում հանրահավի անդամ պատգամավորների հարցերին եւ հերթով ձեր բոլոր հարցերին նշեմ պատասխանել։ Տիկին Խամոյան, միասնական շուկայի խնդիրները մեծ հաշվով մշտապես եղել են եւ կլինեն։ Դրանք դա այնպիսի process է, որը անընդհատ զարգանում է, այսինքն այն խնդիրները, որոնք որ այսօր լուծենք, վաղը կարող են նոր, այսպես ասած, հարցեր առաջ գան, եւ այստեղ ես այդպիսի շեշտադրում չի անի, թե մենք մեծ հաշվով ունենք problemներ։ Ավելին ասեմ, դուք նշեցիք լոգիստիկ խնդիրների մասին, ես կարող եմ ասել, որ այս պայդրությամբ էլի մեծ հաշվով մենք լոգիստիկ խնդիրներ չունենք։ Ավելին, օգոստոս ամսին մեր ունեցած լոգիստիկ խնդիրները ոչ թե արտահանման հետ են կապված եղել, այլ արտահանված ուրեմն բեռնատարները, երբ որ դատար կամ բեռնված այլ ապրանքներով վերադառնում են Հայաստան, իրենց խնդիրները հետ վերադարձի ժամանակ է եղել, որովհետև Ռուսաստանից դեպի Վրաստան, դեպի Հայաստան, դեպի Թուրքիա շատ մեծ ոսաշրջային հոսքեր են սպասարկվել այդ ճանապարհով հետադարձի, եւ բնականաբար այդ ավտոբուսների, միկրոավտոբուսների հետ մեկտեղ, անհատական մեքենաների հետ մեկտեղ նաեւ որ բեռնատարներ են եղել, այդ բեռնատարները բնականաբար մնացել են հերթերի մեջ, եւ այդ process-ը հիմա կարելի է ասել լուծված է։ Նվազագույնը 3-ից խոսել եմ արդեն, եւ կարելի է ասել, որ հերթերին այս բնականոն չափի մեջ են մտել։ Հիմա դուք նշեցիք ելակի մեջ պեստիցիդ, կոնյակի սպիրտ եւ այլն, ես նշեմ, որ այս հարցով եւ նմանատիպ հարցերով մենք պարբերաբար ուղիղ կապի մեջ ենք Ռուսաստանի մեր գործընկերների հետ։ Մի քանի օր առաջ, երկու օր առաջ ես հեռախոսազրույց եմ ունեցել Ռուսաստանի Դաշնության գյուղատնտեսության նախարարի եւ Ռուսաստանի Դաշնության Ռոսսելխոզ նաձորի ղեկավարի հետ։ Եվ ասեմ, մեր ըստ էության հեռախոսազրույցի արդյունքում բոլոր խնդիրները մենք բարձրացնել ենք, եւ կարող եմ ասել, որ բոլոր այդպիսի հարցերը, որոնք որ կան, դրանք աշխատանքային են, դրանք, այսպես ասած, եթե կա, այո, եղել է մեքենա, որի մեջ եղել է ելակ, որը խնդիրներ ունեցել, եւ
մենք եւ մենք ուզում եմ նշել, որ մենք հիմա նոր լաբորատորիա ենք Բագրատաշենում հավատարմագրել, որը ինքը արդեն, օրինակ, ինձ երեք ասցին, որ մի մեքենա դեղս չի թողել գնա, ենթադրենք, երեքվա օրինակով։ Հիմա եթե նախքին տրամաբանությամբ այդ մեքենան, այդ լաբորատորիան չլներ, այդ մեքենա դեղսը գնալու էր հասնել, օրինակ, Կրասնադար կամ Վերինլարս, Վերինլարսից հետ գար։ Հիմա մենք ինքներս չենք թողում, այդ ձեր ասած ելակը մենք ինքներս չենք թողում գնա եւ իմ կարծիքով էականորեն կրճատվելու են։ Ավելին ասեմ, մենք այնտեղ հիմա կգամ նա, քանի որ հարցը դրա մասին չէ, երևի պաշտպանեք, ասեն դուք գտաք այդ հարցը, այդ շրջանակում կպատասխանեմ։ Իսկ կոնյակի սպիրտի հետ կապված առես պահը մենք բացի մամուլում հրապարակված այդ նյութից որևէ պաշտոնական մեկնաբանություն չենք ստացել, բայց մենք ինքներս համարում ենք, ու մեզ համար շատ կարևոր է, որպեսզի Հայաստանից նախ հայկական կոնյակ բրենդը, հենց այդպես էլ կոչվում է հայկական կոնյակ բրենդը, մեզ համար շատ թանկ է, եւ մենք ինքներս ենք մտածում ու մեխանիզմներ ենք փորձում գտնել, որպեսզի դրա որակը պահպանվի բարձր մակարդակի վրա։ Ռուսաստանի Դաշնություն, երբ որ որևէ կոնյակի սպիրտ գնում է, Ռուսաստանում կա ռոս ալկոհոլ նադզոր, այդպիսի կազմակերպություն։ Ռոս առանց ռոս ալկոհոլ նադզորի, ուրեմն այդ ինչ ոնց ասեմ, այդ ֆիլտրի անցման հնարավոր չէ դա վաճառել, եւ մենք ինքներս ենք շահագրգռված, որպեսզի գործընթացը այդտեղ պատշաճ կազմակերպվի։ Ես չեմ բացառում, որ այլ երկրների սպիրտներ կարող են Ռուսաստանի Դաշնությունում փաթեթավորվել որպես հայկական կոնյակ, լցվել տարբեր տեսակի կներեք, հա, այո, լցվել տարբեր տեսակի տարաների մեջ, օրինակ ես Ռուսաստանի Դաշնությունում տեսել եմ կներեք ինչ որ ձիու, թրի, թուր եւ այլ նմանատիպ ինչ որ բաներ, տարաներ, որոնց մեջ լցված է կոնյակ, որը անունը դրված է հայկական կոնյակ, այդպիսի ապրանք ես գոնե Հայաստանի Հանրապետությունում երբևէ չեմ տեսել, եւ մենք ինքներս ենք շահագրգռված, որ եթե առավել եւս դա հայկական ցակման չէ, կամ առավել եւս եթե որևէ տնտեսվարող Հայաստանում կամ Ռուսաստանում այնպիսի գործնեություն է վարում, որը իրապես նաև ոչ միայն Հայաստանի շահերից չի բխում եւ Ռուսաստանի սպառողների շահերից չի բխում, այլ նաև հայկական կոնյակի անունն են գցում, այսպես ասենք, հա, մենք ինքներս ենք շահագրգռված, որ նման բաներ չլինի, եւ այս առումով մենք հիմա զարգացնում ենք մեր լաբորատոր կարողությունները։ Ես կարծում եմ, որ շուտով մենք կունենանք Հայաստանում իզոտոպային լաբորատորիա, այդ ուղղությամբ ֆինանսական միջոցներ ենք հատկացնում եւ այդ կարողություն լաբորատորիա ուզում ենք զարգացնել, որպեսզի Հայաստանից դուրս եկող կոնյակի բոլոր խմբականակները գնան իզոտոպային լաբորատորիայում, այնտեղ հաստատվի, որ այդ սպիրտը խաղողի սպիրտ է եւ ոչ թե այլ հունկ, իր հիմքում ունկած է ոչ թե այլ հունկ, եւ սա էականորեն կարծում ձեր նշված խնդրին լուծում կտա, որը իհարկե շատ մեզ էլ է մտահոգում։ Դերևս շնորհակալություն։